Ես արդեն ասել էի, որ Միացյալ Նահանգների առևտրի նախարարի տեղակալը ինձ պաշտոնական նամակով հրավիրել է իմ հերթական այցին ընթացքում Վաշինգտոնում նաև այդ հարցը քննարկել առևտրի նախարարությունում, որի մեջ ներառված է երկու բաղադրիչ, միայն TRIPS-ը չի։ Այսինքն երկու կետ կա, առաջինը TRIPS-ի բուն TRIPS-ի ներդրումային ծրագիրը և երկրորդը առհասարակ ամերիկյան խոշոր ընկերությունների, այդ թվում առևտրային ծառայություններ մատուցող ընկերությունների հնարավոր ներդրումային ծրագրերը, դրանց հնարավորությունները։ Հիմա մենք բազմաթիվ ուսումնասիրություններ ենք անում, նաև զուգահեռ աշխատանք ենք տանում և եթե նկատել եք, օրեր առաջ, օրինակ, ես հանդիպել եմ Starbucks ցանցի տարածաշրջանային տնօրենի հետ, այսինքն նաև այդ մակարդակում, լոկալ, տեղային մակարդակում խոշոր բրենդների հետ և արդեն պետական մակարդակում, եթե այդ մակարդակում ևս քննարկենք հնարավոր ներդրումային ծրագրերը, այս առումով մենք ևս ուսումնասիրում ենք ամերիկյան հնարավոր ներդրումների տեղերը, չափերը, ինչպես նաև և հուշում ենք գործընկերներին, որ այստեղ, օրինակ, այս բրենդը կարող է ներկայանալ, այս ոլորտում շուկայի հնարավորությունները այսքան են։ Մենք ինքներս ենք անում շուկայի տարողության գնահատում, գործընկերները իրենք ևս գալիս են և մի երկուսն էլ կա, որոնք ուղղակի ընթացքի մեջ են և բրենդի հետ պայմանավորվածության արդյունքում, այսպես ասած, չենք հայտարարում դրա մասին, խոսում ենք այն մասին միայն, որոնք որ ինքը բրենդը համաձայն է, կամ ինչ որ մի փուլի ենք հասել, որ իրենք արդեն ենթադրաբար ամենայն հավանականությամբ գալու են և դրա մասին սկսում են խոսել։ Կա նաև այլ դեպքեր, երբ որ, օրինակ, ակտիվ, օրինակ, շուկայի հետազոտություն է հիմա իրականացվում, խորքային, որպեսզի մեր շուկայի տարողությունը հասկանան, իրենց բրենդի հնարավորությունները, շահութաբերությունը, մեր ուրեմն հնարավոր, այսպես ասած, գնողունակությունը, գնողունակության չափը, այսինքն տարբեր ցուցանիշներ, որոնց արդյունքում այդ ընկերությունները կկարողանան գալ Հայաստան։ Այս առումով աշխատանքները կատարվում են տարբեր ձևաչափերով և հրապարակային, և երբեմն նաև ոչ հրապարակային, բայց դա արդեն մասնավոր ընկերությունների ցանկությունն է այդպես։ Պարոն Բաբոյան, դուք ընկերությունների մասին եք արդեն խոսում, բայց ակնհայտ է, որ դեռևս բազմաթիվ դետալներ քննարկված չէ ճանապարհի հետ կապված։ Ինչպես եք դուք բանակցում մի բանի մասին, երբ որ սկիզբը դեռ չկա։ Չէ, իրականում հայ-ամերիկյան համագործակցությունը ինքը միայն TRIPS-ի մասին չի, ինքը շատ ավելի լայն է։ Օրինակ, երբ որ շատ պատահական չէր, որ նաև օրեր առաջ 135, կարծեմ, միլիոն դոլարի, ուրեմն վարկային համաձայնագիր ստորագրվեց Արջին բանկի և Կոնտուր Գլոբալի միջև, և ըստ էության մեր լոկալ բանկը իրեն արդեն կարողանում է թույլ տալ ամերիկյան վերազգային կորպորացիային 145, 135, այ հիմա կարծեմ 135 միլիոն դոլարի վարկ տրամադրել, որը մի կողմից կոնսոլիդացիա, այսինքն հիմա բանկ այնտեղ, ուրեմն Կոնտուր Գլոբալը ուներ վարկեր, որոնց այդ վճարները երկրից դուրս էին գնում, մյուս կողմից էլ նոր, ուրեմն ներդրումներ էր անում, հետևաբար նոր միջոցներ իրեն պետք, որը արդեն վերցրեց։ Այսինքն դա նույնպես իմ կարծիքով օգոստոս 8-ի, իհարկե պրոցեսը մի փոքր ավելի շուտ էր սկսել, բայց այդ պրոցեսը բոլոր կողմերին, և բանկին, և Կոնտուր Գլոբալին վստահություն էր հաղորդել, որ միանշանակ պետք է անելու արագ, հենց օգոստոսի 8-ից հետո, և ես կարծում եմ, որ մենք ապագայում ամերիկյան տնտեսության, ամերիկյան ապրանքանիշերի և ամերիկյան ներդրումների ավելի մեծ ներկայություն և շունչ կզգանք Հայաստանում։ Մի մտահոգություն կա, որ ամերիկյան ընկերությունների անվան տակ այստեղ ոչ թե ամերիկյան ընկերություններ են լինելու, այլ լինելու են թուրք-ադրբեջանական ֆինանսական միջոցներ և ընկերություններ։ ես չգիտեմ ինչ մտահոգությունն է, բայց օրինակ թուրքական ընկերություններ Հայաստանում դեռ կան 2012-13 թվականներից, ընդ որում իրենք ուղղակի Հայաստանի, օրինակ նույն հագուստի մանրածախ առևտրի ցանցում մի քանի բրենդների ապրանքանիշերի տեսքով ներկայացված են, ընդ որում մեկի դեպքում շատ ուղղակի, այսինքն ոչ թե այդպես միջնորդավորված, այլ շատ ուղղակի եւ ուղղակի, եւ ես իրականում ողջունում եմ այդ ներդրումները, որովհետեւ ցանկացած խաղաղություն, եթե ցանկացած խաղաղություն հարևանների միջև, եթե չամրապնդվի ֆինանսական ներդրումներով, այսինքն եթե մենք ուզում ենք կայուն խաղաղություն տարածաշրջանում, այդպես ձեր ասածը այդպես չի, այսինքն ձեր ասածը ճիշտ չի, բայց օրինակ ես շատ նորմալ եմ համարում, որ Հայաստանում օրինակ խաղաղության հաստատման պարագայում սահմանները բացելուց հետո օրինակ ինչու ոչ ներդրումներ գան, այդ թվում նաև թուրքական, մենք էլ գնանք այնտեղ ներդրումներ անենք, եթե ձեզ թվում է, որ հակառակ պարագայում մենք կարող ենք ունենալ կենսունակ պետություն, ապա նայեք մեր նախորդ, մեր պետության նախորդ 3 տասնամյակների պատմությունը։ Իսկ մենք Թուրքիայում ինչ կարող ենք ներդնել ըստ ձեզ։ Խնդիր չէ, որ թուրքական ընկերություն լինի, որովհետև երրորդ ընկերություն Ոչ, դուք նորից հիմա ինչ որ տեքստեր եք ասում, հետո կտրեք այդ հատվածը, ցույց տաք, ասում եք ոչ, սխալ եք ասում, այդպիսի բան չկա։ Թրիփի մասով մեր գործակցությունը միայն եւ միայն Միացյալ Նահանգների հետ է։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ օրինակ կարող է որ ինչ որ մի հյուրանոց բացվել, ենթադրենք Հայաստանում որևէ երկրի, ասենք օրինակ թուրքական բրենդի, կարող է բացվել, ինչի չի կարող, ինչի կարա բանա, կներեք էլի, դուք ասացիք այդ բրենդի անունը, 2012 թվին ինքը կարա Հայաստանում բացվի, 2026 թվականին այն մյուսը չի կարա բացվի։ Այս կոնտեքստում էի հարցը տալիս, պարոն, մի րոպե։ Ես ասեցի։ Հարցս այն կոնտեքստում է, որ դուք ինչ-որ հագուստի հետ կապված խանութ եք մատնանշում, բայց ճանապարհը ռազմավարական Ասում եմ ճանապարհի հետ որևէ երկիր գործ չունի, ճանապարհի հետ գործ ունեն Հայաստանը եւ Միացյալ Նահանգները։ Այս հարցը սևով սպիտակի վրա գրված է թղթի վրա եւ այլ բան հնարավոր չի, այլ բան անհրաժեշտ էլ չի, այլ բան չի էլ լինելու։ Նաև քննադատություն է հնչում, պարոն Պապոյան, որ լայնության մասին չի խոսվում այդ ճանապարհի, ինչու չի ասում, թե որքան լայնություն է ունենալու, եւ բացի այդ Ռոբերտ Քոչարյանն ասում էր, որ ավելի երկար պետք է լինի այդ ճանապարհը, գնա հասնի Երասխ, նաև Ռուսաստան, Ադրբեջան, որպեսզի արդյունավետ լինի Հայաստանի համար եւ ոչ թե դուրս գա, որ միայն ադրբեջանցիներն են օգտվելու։ Բայց ով է ասել, որ այդպես չի։ Դե 43 կիլոմետրից ավել ասում է երկար պետք է լինի, դուք ասում եք, որ Քոչարյանը որտեղից է վերցրել, որ այդպես չի։ Ներկայացրեց չափերից։ Մի մեծ քարտեզ դրել էր դիմացը եւ ասում է։ Դե մի մեծ քարտեզ էլ դուք դրեք, դե դիմացը ու տեսեք, որ այդպես չի։ Պարոն Պապոյան, կասեք, Հովիկ Աղաջանյանն էր ասում, որ եթե Երասխ ջուր, օրինակ Նախիջևանով ճանապարհ բացվի, հարգելի գործընկերներ, Երասխից մինչև Նախիջևան այդ երկաթուղու կտորը մի կիլոմետրանոց փոքր հատված է։ Դա գործարկելու համար կա, դիտարկվում են, հնարավոր է ինչ-որ առաջարկ լինի Միացյալ Նահանգների, որ եթե իսկապես Հայաստանի տարածաշրջանով եք հետաքրքրված, դա անպայման գործարկվելու է։ Ինչ եք կարծում, կարող է այն 40 քանի կիլոմետրը սարքենք, այդ մի կիլոմետրը չէ։ Ես ուղղակի ձեր հարցերը չեմ հասկանում, էլի։ Լայնություն ասում է շատ կարևոր է ճանապարհը։ Երկարությունը 42 կիլոմետր է։ Ասենք, որ ասեմ 11 մետր 17 սանտիմետր, դա դες ինչ է տալու։ Կամ ասենք 18 մետր 26 սանտիմետր։ Չեք ասում, դա, իսկ որ չեք ասում, դա ինչ է։ Իսկ հաստությունը ասֆալտի ինչքան է լինելու։ 4 սանտիմետր թե 6։ Իսկ ինչ է ներդնելու Հայաստանը Իսկ օրինակ այս տեսախցիկի ռեզոլյուցիան ինչքան է, ես ասենք Ժողովուրդ ջան, եկեք ձեք ձեր հարցերով մենք մի ճանապարհ չենք տալիս, մենք ճանապարհ ենք կառուցում Հայաստանի Հանրապետությունում։ Դա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքն է, դա մեր ճանապարհն է, մեր։ Պարոն Պապոյան, դուք ասիք, եթե խաղաղություն լինի, սահմանները բացեն, երկուստեք ներդրումներ կլինեն։ Հայաստանը ինչ ներդրումներ կարող է անել Թուրքիայում։ Հայաստանը ներդրումներ, ես չեմ կարծում, որ մեր խնդիրն է, որպեսզի մենք այնց անենք, որ ներդրումներ անենք, մեր խնդիրն է, որ մեր ապրանքները կարողանանք վաճառել Թուրքիայում, սա մեկ, այսինքն էքսպորտ ունենանք այնտեղ, եւ երկրորդը օգտագործենք թուրքական նավահանգիստների եւ թուրքական ճանապարհների պոտենցիալը եւ այդ պոտենցիալի միջոցով մեր ապրանքները արտաքին աշխարհ, երբ որ մենք հասցնենք, դրանք կլինեն շատ ավելի մրցունակ, քանի որ թուրքական նավահանգիստներով Միջերկրական ծով դուրս գալը մոտավորապես երևի 3 անգամ ավելի կարճ է, եւ որը էականորեն ազդում է տրանսպորտային ծախսերի վրա եւ հետեւաբար ապրանքների մրցունակության վրա, եւ իհարկե նաեւ օգտագործելով թուրքական ցամաքային եւ ծովային հնարավորությունները, նավահանգիստներ, ճանապարհներ, Հայաստան ներմուծվող ապրանքների գները էականորեն իջեցնել եւ դրանով նաեւ ուրեմն բնականաբար եթե որևէ որոշակի ապրանքներ գան Հայաստան շատ ավելի քիչ տրանսպորտային ծախսերով, դա հնարավորություն կտա մեզ, շատ տրամաբանական է, այստեղ ունենալ շատ ավելի մրցակցային միջավայր, այդ թվում գնանկում տեղի ունենա եւ այսպես շարունակ։ Նախագիծ կա արդեն, Թրամփի ուղու նախագիծը կա, թե ոչ։ Ես ծանոթ չեմ նախագծին որպես այդպիսին։ Այսինքն կառուցման աշխատանքները գործնականում այսպես չեն սկսվել, չէ՞։ Այդ ընկերությունները, որ դուք ասացիք, Ինչ դե դրանք ուսումնասիրությունների փուլում են։ Տեսեք, հիմա նայեք, մենք ես այն ինչ որ ասում եմ, դա այդ չի նշանակում, որ մենք այդքան սպասելու ենք, չէ՞, բայց չի կարող օրինակ այսօր որոշվի, որ մենք օրինակ ճանապարհ ենք կառուցում, վաղը դրա պրոցեսը սկսի, չէ՞, ինքը ուսումնասիրություն կա, ընկերությունները գալիս են, ֆինանսավորման պայմաններ, նախագիծ, տեղանքին ծանոթացում եւ ինձ թվում է ավելի կոմպետենտ մարդիկ կան, ավելի կոմպետենտ մարդիկ կան, որոնք որ կասեն, ես նման տեխնիկական հարցերի չեմ տիրապետում։ ԱՊՀ նիստում պարոն Պապոյանը Պուտինի եւ Փաշինյանի հայ-ամերիկյան ընկերությունը արդեն ձևավորվել է։ Ես նման տեղեկություն չունեմ։ Պարոն Պապոյան, ԱՊՀ նիստում Պուտինի եւ Փաշինյանի միջեւ այսպես է տարաձայնությունը ԵԱՏՄ շրջանառության հետ կապված, թվերի հետ կապված, ինչու է այդպես, ըստ էության անկում է գրանցվել այդպես այդ շրջանառության մեջ։ Մենք հիշում ենք, որ ընդդիմությունը անընդհատ դեռ 2 տարի էս վերջին անընդհատ ահազանգում էր, որ այս թվերը այդ ուռճացված են, այսինքն Հայաստանում էական տնտեսական ներդրումների արդյունքում չի այդ շրջանառությունը ավելացել։ Դուք հակադարձում էիք, որ դա այսպես սեփականաշնորհում էր իշխանությունը իրեն։ Հիմա հասկանում ենք, որ նույն ոսկու այսպես շրջանառության ավտոմեքենաների հետ կապված ակնհայտ ընկել է այսպես ոսկին։ Այս դեպքում ճիշտ էր ընդդիմությունը, երբ ասում էր, որ այդ թվերը ուռճացված է, որով իշխանությունը այսպես ասած թվերը ուռճացված չէր։ Որ թիվը ուռճացված էր, թիվը թիվ էր, ոսկու շրջանառություն էր տեղի ունենում, որից ես անցած տարի էլ եմ ասել, նախ անցած տարի էլ եմ ասել, այս տարի էլ եմ ասել։ Հայաստանը չունի ոչ մի օգուտ։ Հիմա այդ թիվը 0 էլ դառնա, մեր տնտեսական աճի վրա դրա ազդեցությունը մոտ 0-ի է, այդ թիվը դառնա 100 անգամ շատ, այդ դրա ազդեցությունը մեր տնտեսական աճի վրա մոտ 0-ի է, որովհետև դա մի բան էր, այսինքն այդ պրոդուկտը գալիս էր Հայաստան, դες գնում էր մեկ այլ երկիր։ Ինքը ֆորմալ առումով, վիճակագրական առումով թիվ է։ Ռուսաստանի համար արդյունք է էական, որովհետև ինքը բան է արտահանում։ Էմիրատների համար արդյունք է, որովհետև ինքը ստանում է։ Մեր համար ինքը ընդամենը վիճակագրական թիվ էր։ Դրա համար որ ասում են արտահանումը, ներմուծումը, չէ, ոչ մի ինչ է շահել, որ մի երկու հոգի բան մաքսային հայտարարագիր կարող է լրացնում էին, մեկն էլ բաներ, Զվարթնոցից բերում էին, այնտեղ են Փարաքարում մի հատ տեղ կար, այդ արանքում էլ հիշում եք, որ այդ 3 կիլոմետրի վրա մի հատ էլ գողություն տեղի ունեցավ։ Այդ էր, այդ ընթացքում ծախսված բենզինն է մեկ էլ երևի։